Covid ախտորոշմամբ հոսպիտալացված եւ հիվանդանոցում մահացած երկու կանանց զավակները պահանջում են պատկանատյաններից պարզել, թե ինչպես են ծախսվել Արմենիա բժշկական կենտրոնի Covid բաժանմունքին ուղված պետական միջոցները։ Նրանք դժգոհում են նաեւ բուժանձնակազմի վերաբերմունքից։ Հիվանդանոցից էլ հորդորում են իրավապահներին դիմել պնդելով, իրենք հիվանդներ են բուժել մահացածների հարազատների խոսքերը հերյուրանք որակելով։ Անի Դարփինյանի մայրը սրտանոթային խնդիրներ է ունեցել շուրջ 4 ամիս առաջ Covid-ի դրական թեստ Ստով տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն, Covid բաժանմունք։ Թեև Covid-ի բուժումն ու տրամադրվող սնունդը Հայաստանում անվճար է, այդուհանդերձ 56-ամյա մահացած կնոջ դուստրը պնդում է, մոր քրոնիկ հիվանդությունների համար անհրաժեշտ դեղերից բացի, պարբերաբար նաև Covid-ի բուժման թանկարժեք դեղերը, ջերմաչափը ու հիգիենայի այլ պարագաներ են իրենցից պահանջել։ Մի քանի օր հետո սկսեցին արդեն Covid-ի դեղերն էլ մեզնից ուզել։ Օրական մի քանի անգամ հատը կարծեմ 10,000 դրամ էր, դա էր պլյուս արյունը ջրիկացնող։ Դրանք սաղ մենք էինք տանում ահագին երկար ժամանակ, մինչև ինչ որ ասցին, որ վերջապես այդ դեղերից ստացել են, հետո էլի չէին տանում, էլի մենք էինք տանում, մենք իրանք անգամ հիգենայի պարագաները իրանք չէին տրամադրում, ջերմաչափը մենք ենք տարևոր մամային չափ են, զուգանի թղթից սկսած սաղ մեզնից էին ուզում։ Այդ ոչինչ, այդ որ տանում էին, գոնե տեղ հասներ, որտեվ ժամը 12-ին մամայի սնունդը տանում էին, քանի անգամ եղել է, ժամը 3-ի կողմերը զանգել է, ասել է, որ սոված եմ սնունդս, երբ կբերեք, մենք ժամը 12-ից տարել են։ Մինչև չենք զանգում, այնտեղ սնունդը չէր հասնում։ Դուստրը պնդում է, մոր բժիշկները հաշվի առնելով նրա առողջական խնդիրները խորհուրդ չեն տվել պատվաստվել։ Իսկ ինչ վերաբերում է հիվանդանոցին, ասում է Covid կլինիկայի ներս մտնել չեն կարողացել, բայց երբ մեծ դժվարություններով հաջողվել է մոր հետ զրուցել, վերջինս պատմել է, որ իր դեղերն ուշացնում են, սրտի նոպաներ է ունեցել, բայց սրտաբան ու անոթաբան չի զննել իրեն։ Նեղ սրտել է նաև, թե ստրեսային վիճակն անտեսելով հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդու են իր հետ նույն սենյակ կոմ հոսպիտալացրել, որը բավականին ագրեսիվ վարք է դրսևորել։ Այդ հիվանդը համաձայն իր իրավունքի հրաժարվել էր Covid-ի դեմ բուժվելուց, բայց իրանք չէին կարող այդ հիվանդին դուրս գրել, հետևաբար ինքը տենց Covid-ով հիվանդ մամայի կողքներ ու գիշերները բավականին բույնի էր ու ագրեսիվն էր, դեղեր էին ներարկում, կապում էին այդ հիվանդին ու սրտանոթային հիվանդի կողքն էին վերել։ Մաման էլ անթադ վատանում էր։ Տենց այնքան վատացավ, մինչև իրան տարան վերակենդանացման բաժին։ Դուստրն ասում է, այտուցված ոտքերով, ողջ մարմինը վերքերով դժվարությամբ շնչող ծնողին դուրս են գրել հիվանդանոցից։ Անի Դարփինյանի խոսքով բժշկական կրթությամբ իր մայրը հենց բուժող բժշկից է տեղեկացել, որ իր ապրելու օրերը հաշված են։ Ու դրա մասին շատ անտակ ձևով բժշկական էթիկան բաց թողելով մամային բառացի ասել էին, որ դու տոտալ ախտահարված ես, ինչի հետևանքով մամայի մոտ պանիչսկի ատակա էր եղել։ Ու զանգել էր, ասում էր, որ մահանում է։ Արդեն տանը 56-ամյա կնոջ ինքնազգացողությունը վատացել է, տեղափոխել են այլ հիվանդանոց, որտեղ էլ վերջինս սրտի կանգից մահացել է։ Անին ասում է, որ հիվանդանոցի ղեկավարներին եւ իրավապահներին չի դիմել, որովհետեւ փակ հիվանդանոց է, ոչ մի ապացույց չունի մոր պատմածներից բացի։ Անի Մարկարյանը եւս պնդում է, որ նույն հիվանդանոցում իր մոր հետ էլ են անմարդկային վարվել։ Պատմեց թթվածին շնչող մորը կեսգիշերին ուղորթել են այլ կլինիկա, ասելով, որ այնտեղ համապատասխան սարքավորումներ կան։ Գնացել են եւ այդ հիվանդանոցի բակում շտապօգնության մեքենայում շուրջ 1 ժամ սպասել, հետո պատասխան ստացել՝ տեղ չկա։ Գնացել են այլ հիվանդանոց, բայց էլի նույն խնդրին բախվել։ Ստիպված կրկին վերադարձել են Արմենիա բժշկական կենտրոնի Covid բաժանմունք։ Ժամը 2-ին մամային դիվադատարան արեցին, քնից արթնացրեցին, ասցին տեղափոխում ենք։ Ժամը 2-ից ես հիվանդանոցի դռների մոտ աղաչում էի պրոստը, խնդրում էի այդ բժշկին, որ ինձ թողնի ներս մամային օգնեմ։ Ժամը 3:30-ից նոր եկավ շտապօգնության մեքենան։ Ժամը 6-ին մենք հետ եկանք հանրապետական գիշերվա ընթացքում 2-տեղ։ Հետեկանք հանրապետական ու ես այդ բժշկին ասում եմ, եթե տեղ չկար, եթե դուք վստահ չեիք, որ տեղ կար, ինչի էիք ուղղորդում, դա արդեն մեր համակարգն է։ Ասում եմ, դա ինձ ասել էին, տեղ կար։ Անին պատմում է, որ իր ծնողի մասին տեղեկություն ստանալը մեծ խնդիր է եղել, կոնտակտային հեռախոսահամարով հազվադեպ են պատասխանել, բժշկին գտնել չեն կարողացել։ Մայրը հոսպիտալացվել է 44-օրյա պատերազմի օրերին, ասում է, պատվաստանյութ էլ չկար, որ գոնե 70-նանց մայրը պաշտպանված լիներ։ Դստեր խոսքով մոր համար սնունդը նույնպես իրենք են տարել հիվանդանոց, բայց այնտեղ ոչ ոք չի հետևել, որ հիվանդը սնվի։ Մայրը պատմել է, որ չսնվելու հետևանքով դող է սկսվել մոտը, հարազատները շարունակ մեկ պատասխան են ստացել։ Հայաստանում ծանր սիտուացիա է, պատերազմի զուգահեռ Covid-ի շատ մեծ ալիք է, բժիշկներին ըմբռնումով մոտեցեք, չենք հասցնում, ու վերջ։
Armenia բժշկական կենտրոնի թերապիայի գծով փոխտնօրեն Հարություն Դավթյանն ասաց՝ ģեր ծանրաբեռնված օրեր են եղել։ Գուցե ջերմաչափ այդ պահին չի եղել, բայց առավոտյան կրկին ստացել են։ Այդ ժամանակ ասաց՝ պետությունը թանկարժեք դեղերը չէր տրամադրում։ Հետո դա էլ է շտկվել, ողջ անձնակազմն աշխատել է ուժասպառ։ Հորդորեց իրավապահներին դիմել, նեղ սրտեց։ Ինչու են հարազատներն այնպես նկարագրում, կարծես իրենց ծնողները կոնցլագերում են եղել։ Անի Մարկարյանն էլ նախորդ զրուցակցից իր քորոշումն ունի, ասաց իրավապահներին չեն կարող դիմել, որովհետև ոչ մի ապացույց չունեն, մայրն էլ ողջ չէ, որ պատմի այն, ինչ իրենց է պատմել ու զգացել։